Մայրենի օրը սկսվում է երդումով, նախ գրով, ապա սրով 61 զինվոր Մաշտոցի անունը գրող եկեղեցու բակում խոստանում են հայրենիքը պաշտպանել նաև Մեսրոպյան 36 զինվորների օգնությամբ։ Մայրենի օրը սկսվում է նաև գրական մրցավազքը ու հենց փետրվարի 21-ին էլ հայտնի են դառնում Երևանյան բեսսելերները։ Պետականության ձեռքբերման դարերի պայքարն ու արդեն անկախ Հայաստանի պետականաստեղծման ընթացքը մահից առաջ հասցրեց իմի բերել Լևոն Խեչոյանը։ Մհերի դռան գրքի համար նա տարվա ժամանակակից հայ հեղինակն է։ Խեչոյանի մհերի ծանիր զքես պատգամը առավել քան արդիական է։ Մեր պետականության ընթացքի ճանապարհին այս գիրքը բոլորի սեղաներին պետք է լինի, որպեսզի մենք մեր պատմության ընթացքում թույլ տված նախընթաց սխալները այլևս չկրկնենք։ Հայկ Հովանիսյանը հորից ստացած ամենաարժեքավոր ժառանգությունը գիրքն է համարում։ Մանդիլյոնը հայրենիքի հանդեպ Վահան Հովանիսյանի սիրո, նրա պայքարի ու լավատեսության խտացումն է։ Այն այսօր հայ ընթերցողի ամենապահանջված գիրքն է։ Մի շաբաթ ամեն օր ինձ զանգում էր, ասում էր թե ինչ եղավ։ Ինչ եղավ այդ անգլերեն թարգմանությունը դրեցիր թե չէ։ Վերջը մի օր երբ որ երկու անգամ զանգեց, արդեն ասեցի, գիտես, ասեցի, այնքան էս անհանգստանում, ոնց որ երրորդ զավակը լինի, ասես լսի, երրորդի համար այդքան վստահ չեմ, բայց հաստատ ամենահաջողվածներից է։ Երիտասարդությանը գիրք չկարդալու համար մեղադրողներին Բուկինիստի տնօրենը հակառակն է ապացուցում՝ գրախանութի վաճառքի եւ այցելության թվերով։ Խաչիկ Վարդանյանը ավագ սերնդին հիշեցնում է իրենց երիտասարդությունը։ Այս երիտասարդությունը մեր նոր սերունդը հաջորդ մեզանից լավն են, ավելի լավն են, լավ էլ ընթերցում են։ Այդ ասողները թողիշեն իրենց երիտասարդ տարիները, բոլորը չէին ընթերցում։ Լեզուն ինքնապաշտպանվող ու ինքնամաքրվող համակարգ է Սերգո Երիցյանն ուզում է պարզապես դրանում օգնենք մեր մայրենիին։ Տարբերակներից մեկն է գիրք կարդալն է։ Շատ դեպքերում գրագիտությունը, դաստիարակությունը, բարոյականությունը հենց սկսվում է այդ գրականության հետ շփումից։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն փետրվարի 21-ը մայրենի լեզվի միջազգային օր է հրճակել 1999-ին։ 2000 թվականից այդ օրը նշվում է որպես մայրենի լեզուների իրավունքների ճանաչման և գործածության միջազգային օր։ Անի Հակոբյան, Մանու Իրիցյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։